1978 թվականի հուլիսի 5-ին մրգաշատում։ Ամուսնացած էր, ուներ 2 երեխա։ 2016 թվականին անցել է ծառայության Սևհովաց ջոկատում։ Պատերազմի ժամանակ հանուն իր հայրենիքի հերոսաբար զոհվեց։ Վահրամ Նշանիկ Խողացյան ծնվել է 1989 թվականի սեպտեմբերի 18-ին մրգաշատում։ Սովորել և ավարտել է Մրգաշատի Միհրան Մաղաքյանի անվան թիվ 2 միջնակարգ դպրոցը։ Ամուսնացած էր, ուներ 2 երեխա, տղա և աղջիկ։ 2020 թվականին կամավոր մեկնեց հայրենիքի սահմանները պաշտպանության։ Ընկավ հերոսի մահով հայրենիքը պաշտպանելիս։ Հայկ Էդիկի Ղազարյան ծնվել է 1989 թվականի օգոստոսի 18-ին Մրգաշատում։ Սովորել և ավարտել է Մրգաշատի Միհրան Մաղաքյանի անվան թիվ 2 միջնակարգ դպրոցը։ Ամուսնացած էր, ուներ 3 անչափահաս զավակ։ Կամավորական ջոկատով մեկնել էր առաջնակից, անմահացավ Արցախյան երկրորդ պատերազմում։ Հայրապետ Գուրգենի Միքայելյան ծնվել է 1994 թվականի օգոստոսի 29-ին Մրգաշատում։ Սովորել և ավարտել է Մրգաշատի Միհրան Մաղաքյանի անվան թիվ 2 միջնակարգ դպրոցը։ 2013 թվականին ընդունվել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան։ 2017 թվականին աշխատանքի է անցել Արցախում։ Ամուսնացած էր, ուներ 2 հրաշք աղջիկներ։ Ավաղ չկարողացավ լսել երկրորդ դստեր ճիչը։ Անմահացավ հերոսի մահով 2020 թվականին Արցախյան երկրորդ պատերազմում։ Սիմոն Խաչիկի Արթենյան ծնվել է 2001 թվականի հունիսի 25-ին Մրգաշատ գյուղում։ Սովորել և ավարտել է Միհրան Մաղաքյանի անվան թիվ 2 միջնակարգ դպրոց։ Ընդունվել էր Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարան։ Ծառայում էր Դիլիջանում, անմահացավ Արցախյան երկրորդ պատերազմում։ Սամվել Արմենի Կարապետյան ծնվել է 2000 թվականի հուլիսի 11-ին Մրգաշատում։ Սովորել և ավարտել է Վարդգես Սափոյանի անվան թիվ 1 միջնակարգ դպրոց։ Ընդունվել է Երևանի պետական համալսարան։ Ծառայության է անցել Հորաթաղում։ Կյանքը տվեց հայրենիքին Արցախյան երկրորդ պատերազմում։ Կարիկ Գրիգորիկ Բարսեղյան ծնվել է 1983 թվականի հոկտեմբերի 25-ին Մրգաշատում։ Ամուսնացած էր, ուներ անչափահաս երեխա։ Կամավորական ջոկատի հետ մեկնել էր առաջնակից, սակայն 2020 թվականին Կարիկի կյանքի վրա թողեց սև հետքեր, անմահացավ որպես հերոս Արցախյան երկրորդ պատերազմում։ Գևորգ Սերյոժայի Աշետյան ծնվել է 1992 թվականի հոկտեմբերի 7-ին։ Սովորել և ավարտել է Միհրան Մաղաքյանի անվան թիվ 2 միջնակարգ դպրոցը։ Տաղանդաշատ նկարիչի հայրենիքի պաշտպանության կանչով մեկնել էր առաջնակից, որտեղ էլ ընկավ հերոսի մահով։ Լարեկ Մեսրոպի Սողոմոնյան ծնվել է 2001 թվականի փետրվարի 6-ի Մրգաշատ գյուղում։ Սովորել և ավարտել է գյուղի Միհրան Մաղաքյանի անվան թիվ 2 միջնակարգ դպրոցը։ Ընդունվել է Երևանի պետական համալսարան ծրագրավորման բաժին անվճար նյութերով։ Զորագրվել է բանակ Արցախի հանրապետություն։ Ամահացավ հանուն հայրենիքի 2020 թվականին Արցախյան պատերազմում։ Օմար Շարոյի Մամոյան ծնվել է 2000 թվականի մարտի 21-ին Մրգաշատ գյուղում։ 2 տարեկանում ընտանիքով տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնություն, որտեղ ապրել և սովորել է։ Զբաղվել է նաև սպորտով։ Պարտադիր զինվորական ծառայության ժամանակ վերադարձել է հայրենիք և ծառայել Բայկում։ Պատերազմի օրերին կռվել է Ջաբրայելի շրջանում։ Կյանքը տվեց հանուն հայրենիքի 2020 թվականի Արցախյան երկրորդ պատերազմում։ Լավ ծառայություն, անփորձան գանացին ես նովել։ Մենք մեր վաղտետանք մեր հայոց երկրի, մեր ազգի համար գնանք ծառայենք, գանք ու շարունակենք օգտտալ մեր երկրի։ Լսում եմ։ Ես Սիմոն Խաչիկի Արմենյանս կառավարության հասցրել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր երդվում եմ։ Ազնվիաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը և համան ուրոջ շնայել կյանքը։
կան նրան, ամեն մեկը մի տան ճրակ, ամեն մեկը մի մոր որդի, ամեն մեկը մի աղջկա, երազանք անապական, կնոր սերը, հոր ապագան, ամեն մեկը անգին մի վեր, ամեն մեկը անգին մի կյանք։ Ամեն մեկը ընկան այդ կեր, մեր ջրի մեջ, մեր թողի տակ, մեկը սրով, 10 հրով, մեկը արդեն հայտնի հերոս, 10 հերոս դեռ չդարձած, մեկը իր մոր արդյունքներով տասնամակը դեռ չընթերցած, 10 նամակ սպասելիս, կարոտելիս, երազելիս։ Բայց զորի պես չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, ընկան նրանք իբրև մարդիկ, որ սովորեն մահը վանել իրենց կյանքով, անուն կյանքի, որ սովորեն զրկանք տանել, ընդեմ ցավի ու զրկանքի, որ պատրաստ են հանուն սիրո, սիրուց առնել ատելու թափ, եւ անպարտ են ատելության, որ հզոր են հենց այդ սիրով։ Զոհի նման չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, որ փուլ չգա էլ ապարանք, խաղաղ լինի ամեն երթիկ, և ծխանի ծուխը բարակ, վեր բարձրանա վրակ, քամուց թրթվի լուրջ երկնքում, որ էլ ոչ մի ընտանիքում անտերացած ոչ մի աթոռ չաղաղակի դատարկությամբ, թե իր ժամին ճաշի պահին, որ արկերի դղրդոցին ու հրդեհի ահեղ բոցին փոխարինել արծաթ բահի զրնգոցը երկնքի տակ ու կարոտի շշու կտակ։ Նրանք ընկան կռիվներով, բայց ապրում է հոգին նրանց ապրողների հոգիներում, չի մեղմացել ցավը գրած, պատելությունը փրփրած, և հաղթության տենչը փորին, իր գիտություն այն բոլորի, որ նայում են շիրմին նրանց միայն իբրև մի բլուրի, որ հարթվում է կամաց, անմիտի պես նուրանալով։ Ապրողները իրենց ուժով ու զենքով են անպարտելի, ընկածները իրենց հուշով, վրեժով են սարսափելի։ Ձեր կյանքի աշվին ոնց եմ ապրելու, մորթապաշտ օրը զինով զրահած, ու մտնած հոգուս փչակները խուլ, ոնց բացեմ խինդ ու նվագի առաջ։ Անուններ չտամ, սուրբ եմ բոլորնել, իմ տոքսությունն եմ առավել զգում, պստիկ հոգսերի մեջ եմ մոլորել, իմ փուջ անցյալն ու գալիքն անխոստում։ Ինչ-որ կրակ կար, համով ինքնավոր, աստվածարև ավանդին հլում, ես այդ կրակի հաճությանը խորդ, մեր կյանքի աշին ոնց եմ ապրելու։ Հայոց բազեր, ձեր պետուրերից մեկն է պակասել, և մի ակնթարթ բազերի թվիշքը անապարվում։ Իմ հերոս ընկեր, այդ ինչպես հանկարծ երազանքների տոկյանը թողած հերոսած առանգած։ Սակայն վստահ են, դարավոր օծին խփելու ժամին խոսիվն ու հոգին մեզ հետ կլինի, և թևաթափած քաջարի բազեն, որ կանգ է արվել լազուկ երկնքում, նորից կճահվի։ Բարձունքը մերը չէ, տղերքը չկան, տղերքն ավելի բարձրում մնացին, դիպան աստղերին, աստղերը հանգան ու մրմուր կսվեց մեր ցամաքացին։ Շահեցիր երկիր, թե կորցրեցիր, բարձունքը մերը չէ, տղերքը չկան։ Մութ գիշերով կանգնած դիրքում մորս գիթն էի վազել ուզում, երազում էի հորս տեսնել, նրա իմաստուն խոսքը լսել։ Կգամ ես տուն, մայր իմ ագին, ու կփարվեմ ես քո գծքին, պապ ջան, կլսես սայնս ուժին, ու կտեսնես ոնց է փոխվել քո որդին։ Ներիր ինձ, մայրիկ, որ քեզ լքեցի, հեռու երկնքից խնդրում եմ ես քեզ, երբեք չտխրես ու լավ չլինես, հանուն ինձ, մայրիկ, դու պիտի ապրես։ Բարև, մամ ջան, ես եմ, քո որդին, մի վարկյան անգամ չփոշմանես, որ ինձ այսպես ես դասյարակել։ Դե, արցունքներ չտեսնեմ, մոտեցի լուսամուտին, տեսնում ես, ինչ կապույտ է երկինքը, լսում ես, կրակի ձայն, արկի ձայն չի գալիս, նայիր արևին, գիտեմ, ինչ դժվար բան եմ խնդրում, բայց ժպտա արևին, դու էիր ասում չէ, որ քո արևն եմ ես էլ ասում էի,
որ քեզ թագուհու նման է պահելու։ Շնորհավոր տոնը, մամ ջան, իսկ ծաղիկներն այս, թող լինեն երախտագիտությունն այն ամենի, ինչ տվեցի ինձ, երջանկության, ցավի, հաջողության, ծիծաղելու ու լավ լինելու համար։ Շնորհակալ եմ քեզ, ամեն ինչի համար։ Արած մի թամ ծաղկեպսակ, ես այցի եմ գնում նրան, ընկերներից պաղթև ու քաչ, որ զովվեցին ծաղկը ասակ, ընկան մահով վերոսական, ընկան հանգան կարոտ կյանքի, և անգչում են այս բարձունքին, գերեզմանում եղբայրական։ Ողոքուս, շիթերն է տում աչքերիս մեջ, սիրտս սեղմում է ծանր մի հուշ, մի խենթ կարոտ, այլով մի տենչ, ախ երանի կես մեկ անգամ, նորից տեսնեմ դեմքերը ձեր, նորից սեղմեմ ձեռքերը ձեր, իմ եղբայրներ վերոսական։ Ամոթայն հային, որ լավաճան է, և ազգի համար
Յոկ չարիք,